Մենք այնքան շատ բաների համար ենք անհանգստանում։ Պարտքերի, ապահովության, ժամանակի, փողի, մեր երեխաների, առողջության։ Մենք այնքան շատ ենք անհանգստանում, որ երբեմն դժվարանում ենք գիշերը քնել։ Ծանոթ իրավիճակ է։ Մի օր Հիսուսն այս հելեց երկու քույրերի տուն՝ Մարիամի և Մարթայի։ Մարիամը նստած էր Հիսուսի ոտքերի մոտ և ուշադիր լսում էր նրան։ Իսկ Մարթան խոհանոցում պատրաստություն էր տեսնում, նա ամբողջ գործը մենակ էր անում և ի վերջո դժգոհելով դիմեց Հիսուսին։ Տեր, հոգդ չէ, որ քույրս ինձ մենակ է թողել, ասա նրան, որ օգնի ինձ։ Սակայն Հիսուսն ասաց, որ նա շատ բաների համար հոգտանելով զբաղված է և նրան մի բան է անհրաժեշտ։ Իսկ Մարիամը մի այնպիսի բարի բաժին ընտրեց, որ նրանից երբեք չվերցվի։ Հիսուսն այստեղ մի կարևոր բանի մասին է խոսում։ Երբ անհանգստությունը պատում է մեզ, նշանակում է մենք վարվում ենք Մարթայի նման։ Այսինքն, մոռանում ենք կարևոր բանը՝ Հիսուսի ոտքերի մոտ նստելը։ Սակայն մենք այնքան հաճախ ենք մեր վստահություն դնում տարբեր բաների վրա, և երբ մեր հույսերը չեն արդարանում, պարզապես սկսում ենք անհանգստանալ, սկսում ենք վախենալ, քանի որ չափազանց կենտրոնանում ենք մեր առօրյա հոգսերի վրա, իսկ այդ պարագայում խնդիրները հաճախ են դառնում անկառավարելի։ Բայց իրական խնդիրը նրանում չէ, որ մենք կորցնում ենք իրավիճակի վերահսկողությունը։ Մեկ այլ պարագայում Հիսուսն ասաց. Ձեր սրտերը թող չխռովեն, Աստծուն հավատացեք և ինձ հավատացեք։ Աստուն հավատալու միջոցով մենք կարող ենք իրավիճակների ղեկավարությունը հանձնել Աստծուն և նրան վստահելով մեր սրտերում հավատալով ասել. Տեր, թող քո ծրագրերը իրականանան իմ կյանքում, այլ ոչ թե իմ։ Աստված հիշեցնում է, որ իր ծրագրերը անհաջողության չեն մատնվում, և երբ մենք վստահում ենք Աստծուն, այդ ժամանակ նա հոգ է տանում մեր մասին ավելի լավ, քան մենք ինքներս։ Աստվածաշունչն ասում է, որ Աստված իր սիրելիին քուն է տալիս։ Սա նշանակում է, որ երբ դու վստահես Աստծուն և երբ անգամ քնած լինես, Աստված այդ ժամանակ էլ կհսկի քեզ ու կպաշտպանի։ Մի երիտասարդ աղոթում էր, փնտրում էր Աստծո կամքը մի կարևոր որոշման համար, որը կապված էր աշխատանքային պայմանագրի դադարեցման հետ, բայց նա գիտեր, որ Աստված իրեն առաջնորդում է։ Նա Աստծուն ասում էր, որ չէր ուզում դուրս գալ աշխատանքից, սակայն հոգով զգում էր, որ Աստված նրան ասում է. Մի անհանգստացիր, ես գիտեմ ինչ է պետք անել։ Այսպիսով նա ծնկի եկավ և ասաց. Աստված իմ, գիտեմ, դու վերահասկում ես ամեն բան և դու ես իմ օգնականը, ես վստահում եմ քեզ։ Եվ արդեն իսկ հաջորդ օրը այս ամենը ասելուց հետո նա զանգ ստացավ և նրան հայտնեցին պայմանագիրը երկարացնելու մասին։ Նա վստահ գիտեր, որ այդ հաջողությունը Աստծո գործն էր, վստահիր Աստծուն, նույնիսկ այն պարագայում, երբ նա ասում է քեզ մի բան, որը քեզ թվում է առնվազն անհավանական և ոչ խելամիտ։ Քանի որ նա գիտի ամեն հարցի պատասխանը և Աստվածաշունչն ասում է, որ նրա կամքը բարին է, հաճելին և կատարյալը։ Այնպես չէ, որ Աստված չի ուզում դու աշխատես, նա պարզապես չի ուզում, որ դու անհանգստանաս։ Հիսուսը հիշեցնում է մեզ ամենակարևոր բանի մասին։ Նախ և առաջ իր ոտքերի առաջ նստելը և իրավիճակները նրան հանձնելը։ Այդ դեպքում մենք կտեսնենք իրավիճակները նրա տեսանկյունից, այլ ոչ թե մեր։ Վստահ եղիր, որ Աստված այսօր էլ իր զավակներին ասում է. Ես կարող եմ դա հաղթահարել, մի անհանգստացիր։ Բայց տիրոջն ապավինողները կնորոգվեն ուժով, կգնան և չեն հոգնի։ Թևերով վեր կսլանան, արծվի պես։ Կվազեն և չեն հոգնի։ Ասում է Աստվածաշունչը։